ինչ որ կա, ենթադրենք որ դուք ասեցիք մի քիչ առաջ lecture պետք է կարդա, ասենք այդ կարող է lecture լինի, կարող է ասենք ուսանողը նենց մի քիչ lecture նաթը ինչ որ փորձ ունենա դասավանդելու, որ գա lecture, չէ, ինքը իրականության մեջ ոնց այդ մարդը ինչով ինքը ավելի հանգիստ զգում անելու, ոչ ոք չի բարտադրում իրան ես ինչքան ժամ պետք է դու հատկացնես ես ինչ գործ անելու։ Yeah, volunteer. Volunteer-ը ինքը որոշում է որ ֆորմատն է իրան պետք, ինքը ոնց ավելի շատ արդյունավետ կարող է երկկողմանի արդյունավետություն ստացվի, հա։ Ոչ ոք ոչ մի բան չի ստիպում, բայց շուտով վեբսայթում լինելու ձև, որ օրինակ եթե ես տեսել եմ, մի գանուշ եկա դա եւ ինձ համար, իմ գրուպի համար արելա ինչ որ դասախոսություն, ես այնտեղ կարող եմ comment դնել, որ այսինքն ես հավանել եմ, ինքը շատ լավ է փոխանցում իր դիտակիցները, rating եք դնում եթե, ու արդեն օրինակ հենց դուք ուզում եք իրան հրավիրել ուրիշ երկիր կամ ուրիշ երկրից է, կարող եք կարդալ այնտեղ, որ ինքը որտեղ է գնացել, ով է իրան գովացել եւ ինչ են ասել իրան, ասես կարող ես գրեմ ինքը շատ լավ է փոխանցում, բայց իրան լեզուն լավ է, ու դուք իրան օրինակ լեզվի համար եք ուզում իրան, կարող է վերցնեք, ասինքն հրավիրեք իրան, որ գա։ Ու այս հրավիրել իմաստով դուք ոչ մի ծախս չեք անում, բացի այդ, որ ճարում եք նոր ընկերներ համաշխարհը։ Հարուն բանը, որ հետաքրքիր է, որ դուք գրանցվում եք որպես անհատ և ուզում եք ասել, թե ինչ սկիլեր ունեք, դու ինքնա գնահատման բան եք, պրոցեսի մեջ եք դիտում, մեկը ասում ես, թե ինչքան սկիլդ ես այդ բանի մեջ, որ օրինակ Photoshop-ից ես 4 star ունեմ, հա, sense, բայց դասավանդելու փորձ ընդհանրապես չունեմ, այդտեղ կա teaching experience, yeah skill set. I think and yes կարողա շատ լավ մասնակցել լինեմ այս ինչ մի բոլորդում, բայց ընդհանրապես փորձ չունենամ այդ teach-անելու, այդտեղ եք ինչ որ ներկայացնում, որ մարդիկ իմանան ինչ expect անեն քեզանից եւ ոչ մի ավելորդ կամ բագաս խոսակցի չնա չլինի։